գումարներ եւ այլն, եւ այսօր իմ գործընկեր Բաբկեն Թունյանն էր գումարել ամբողջը իրար եւ հաշվել էր, որ միայն դրամական միջոցները պետության կողմից պահանջվող 100 միլիոն դոլարից շատ են, ու դա չհաշված այն 20 թե 20 քանի անշարժ գույքը, մնացածը, մնացածը, մնացածը։ Մի րոպե, չհասկացանք։ Այդ Բաբկեն Թունյանին մտ որ հանդիպես, ասում է, ախմախ, ինչ 100 միլիոն դոլար։ 4 միլիարդ, արա, 4 միլիարդ պիտի լիներ, արա, մենք դուք այդ ժողովրդին խաբել եք այս 7 տարի, խաբել եք, ասել եք, Քոչարյանի ունեցածը 4 միլիարդ դոլար է։ Հիմա այդ 4 միլիարդ դոլարից հələ 4 դոլար չեք հետ բերել, 4 դոլար միլիարդից։ Դատախազներ, որ ասում ես դատախազներ ես ասում, դատախազ մարդ ես կիմանա ես իմ ով է։ Նիկոլ Փաշինյանի օգնականն ա եղել մինչև դատախազը լել է։ Հիմա 7 տարի անցել է, 7 տարի ոչ մի բան չեք կարացել անեք, ոչ մի բան չեք կարացել ապացուցեք։ Ես չասեմ ուրիշ քրեական գործով այդ մարդուն տարին նստացրել եք անիրավի, այդ գործով չեք կարացել ապացուցեք, պարզվել է դա հակասահմանադրական է, ինչ ասես արել եք։ Հիմա եկել նստել եք, ասում եք Բաբկեն Թունյան հաշվել է 100 միլիոն։ Ո՞նց է 100 միլիոն, արա։ Ո՞նց է հələ 100 միլիոն նայ 4 միլիարդն ուրա։ Ազարյան, բայց հավատացեք եւ համաձայնեք, որ խնդիր կա, երբ որ մեկը ում ընտանիքին եւ անձամբ իրեն դատախազությունը մեղադրում է 100 միլիոն դոլար ապօրինի տակով անելու եւ այդ մի 20 քանի հատ էլ անշարժ գույք տակով անելու մեջ, ինքը գալիս կանգնում է ամբիոնի մոտ ու ասում է, գիտեք ինչ կա, դուք դավաճան եք, դուք կոռուպցիոներ եք, էս ինչ եք, էն ինչ եք։ Լսի, այդ մարդու ասած, այդ որ քո ասած դատախազի կոռուպցիան, այդ գույքը եւ այլն, 7 տարի անցել է, հələ ոչ մի բան ոչ ապացուցել եք, ոչ հիմնավոր։ Խոսում եք, ասեն գլխավոր դատախազը տենց ասում, հետո ինչ որ ասում է, էդի հələ պիտի ապացուցվի։ 7 տարի, արա, 7 տարի չեք կարացել անեք։ Բայց ձեր ստեղծած Անիվ հիմնադրամը, որ այդ նույն դատախազը գալիս է նստում աստե Պետրոսի դիմաց, ասում է, այո, ընդ հարյուրավոր միլիոն դոլարների, հարյուրավոր միլիոն դոլարների միջոցների վատնում է։ Դրա պատասխանը էլ ոչ Ռոբերտ Քոչարյանը պիտի տա, ոչ Լևոն Քոչարյանը պիտի տա, ոչ իրանց ընտանիքից անդամ, էդի լրիվ ձեզ ա վերաբերում։ Հիմա դուք, այդ մարդիկ ձեզ հարց են բարձրացնում, ասում են, դուք ինչ եք կոռուպցիայով զբաղվում։ Ասում են, յա, բա մեր կողմից նշանակած մեր վարչապետի նախկին օգնական դատախազը ասում է, որ դուք այսքան գույք եք ունեցել, չի ապացուցվել, բայց ասում է, բայց նույն դատախազը, որ ասում է, թե դուք ինչեր եք արել, որ այնքան եք արել, որ արդեն ձեր դատախազն էլ է ստիպված։